գիտեինք, որ մենք ունենք ուժեղ բանակ, պաշտոնական զեկույցներ դրված սեղանին, որ մենք ի վիճակի ենք ոչ մի քայլ հետ տրամաբանությամբ գործել։ Հուլիսյան հաղթական մարտերը ապացուցեցին, որ Հայաստանի բանակը հասել է մարտավարական աննախադեպ բարձունքի, ինչը էլ ավելի է մեծացնում մեր վստահությունը, որ ունենք տարածաշրջանում որոշիչ ազդեցություն ունեցող մարտունակ և ինտելեկտուալ բանակ։ Մեկ մեր բանակը ապացուցում է, որ ամենամարտունակն է, մեկ էլ պարզվում է Փաշինյանին սխալ են զեկուցել։ Այսպես Փաշինյանի խոսույթը շատ հեշտ ու արագ փոխվում է ըստ անհրաժեշտության։ Հուլիսի Տավուշյան մարտերից հետո Սարդարապատում Փաշինյանը հպարտանում էր իր բնորոշած նախկինների ստեղծած բանակով։ Մարտական խաչ շքանշանով պարգևատրում մի քանի տասնյակ մասնակիցների ու ասում, որ Հայաստանի հետ սպառնալիքով խոսելու փորձանողները դառնորեն կզղջան։ Այսօր այդ նույն Փաշինյանը, մոռանալով Սարդարապատի խրոխտ ելույթը, վտանգավոր հայտարարություն է անում ու կասկածի տակ դնում բանակի մարտունակությունը։ Ասում է, գիտեր, թե մարտունակ բանակ ունենք, փոխարենը անձամբ ստուգելու բանակի պատրաստվածության մակարդակը։ Փաշինյանն իր թիմով բանակի քաղաքականությունն իջեցրել է կենցաղային, ելակի ու ներքնաշորի մակարդակի ու այդ ուղղությամբ բահրելի գումարներ են ծախսել, որը կարելի էր հատկացնել ռազմական տեխնիկային ու սպառազինությանը։ Պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանն է արձանագրում։ Ով ինչ ուզում հակնում է, ինքն էլ անունները այստեղ այսպես կրծներին գրած, որ հանկարծ իրանք իրանց անունները չմոռանան։ Այս վերջի տարիների կատարած աշխատանքն է, որ ազդել է բանակի ընդհանուր մարտունակության վրա։ Ես չեմ ասում, որ բանակը եղել է իդեալական, բանակը սպառազինված է եղել միջև ատամները, բայց այն, ինչ որ մենք ունեցել ենք, և առաջի գծում ինժեներական կահավորվածությունը և սպառազինությունը և զորքերի մակարդակը, դա հերիք է եղել, որպեսզի մենք մեր առջև դրված պաշտպանական խնդիրները կարողանանք իրականացնել։ Սրբապղծություն է ամեն ինչ բանակի վրա բարդել այն դեպքում, երբ հայկական զորքը կատարել է առավելագույնը։ Մինչդեռ թիկունքում, որտեղ գլխավոր հրամանատարը պետք է կառավարեր, իմանար տեղի ունեցող մարտերի թշնամու առաջ խաղացման մասին ու իրականացներ մոբիլիզացիա, լայվեր էր մտնում իր արբանյակների միջոցով ստեր տարածում։ Հետք ինտերնետային հետաքննական թերթի գլխավոր խմբագիրն է փաստում։ Հիմա գլխավոր հրամանատարը եկել է, մեղադրում է բանակին, մոռանալով, որ 44-օրյա պատերազմի ընթացքում բավարար զենք զինամթերք եղել է, բայց չի օգտագործվել, քանի որ օգտագործման համար Փաշինյանը հրաման պիտի տար։ Իսկ ինչ էիք անում դուք, երբ հետախուզությունը սեպտեմբերի 27-ից դեռ օրեր առաջ ասում էր կուտակումներ կան սահմանի երկայնքով։ Ոչինչ, անհոգ ու հանգիստ ձեր կառավարական առանձնատանն էիք, նույնիսկ ձեր պաշտպանության նախարարը Հայաստանում չէր։ Ոնց հասկացնենք այս մարդկանց, որ քո պետության սահմանների պաշտպանությունը կարող է իրականացնել միմիայն քո բանակը, որ ոչ մի դաշնակից չի կռվել ու քո փոխարեն։ Այս երկու տարում բանակից բան չեն թողել, այլևս չկա մի հրամանատար, որ իր ետևից կարողանա զինվորներ տանել։ 44-օրյա պատերազմի օրերին երկրի գերագույն գլխավոր հրամանատար Փաշինյանը աջուձախ մեդալներ էր շնորհում, իսկ այսօր պարտության պատասխանատվությունը գցում է այդ նույն բանակի ու սպայական կազմի վրա։ Իբր լքել են դիրքերը, պատշաճ չեն պատրաստվել պատերազմին և այլն։ Հիշեցնենք, որ սահմանադրության 155-րդ հոդվածը սահմանում է, որ պատերազմի ժամանակ զինված ուժերի գերագույն հրամանատարը վարչապետն է, որն ընդունում է քաղաքական ու ռազմական բնույթի որոշումներ։ Սեյրան Օհանյանը կատում է սլակներն ուղելով սպայական համակարգի վրա, իրավապահները փորձում են թաքցնել, որ պատերազմում ձախողումների իրական պատասխանատուն հենց Փաշինյանն է։ Սեպտեմբերի 13-ի 14-ի մարտական գործողություններից հետո շուրջ 7 տասնյակից ավերս սպաններ են, ասենք, քրեական գործերով անցնում։ Համոզված են, որ ինչ-որ անձիկ անցնում են, բայց այդ 7 տասնյակից ավելի սպաններից փոխարեն կարելի էր մի քանի մեկ տասնյակ իշխանավորների քրեական հետապնդման ենթարկել, որովհետև համոզված եմ, այդ 7 տասնյակից զգալի մասը հենց այնպես բարձրացրել են այդ դիրքեր, հենց այնպես այդ բարձրունքներ, սարերի գլուխ, թողել բոլոր տեսակի անապահով վիճակում, անձնակազմ
չգիտեմ, մնացած ապահովման խնդիրները եւ ասել միայնակ 5-6 հոգով այդ բարձունքներում կռիվարեք։ Ռազմական փորձագետները նկատում են, մինչ Փաշինյանը շարունակում է հայկական բանակի ստորացման արշավը, ամեն ինչ բարթելով հայ զինծառայողի ուժի ու պատրաստակամության վրա, Ադրբեջանի նախագահը հայտարարում է, որ վերջին 2 տարում ավելի քան 2 անգամ ավելացրել է ադրբեջանական բանակի հատուկ նշանակության ստորաբաժանումների անձնակազմը։ Անինա Հապետյան, Երկիրն Այսօր։